çe. Ave arin pokaren du kapi ha? Har çka kapne. Yo. Բայց զգուշ հանկարծ թևը թակարակորդի բրի մեջ չմնա։ Ապես դե վեկանել, վեկանել, արիքո փոշին է դել, վեկանել, որ արխային Լավ դե պրծի բայ։ Փոշիա բոլա նսկումա։ Արդե արդե սրբի ոչ է դիարա։ Ես մաս որ համ ապրես, ապրես համբարի է դե Քճարի, նրանցս դարդոտ է։ Պարոն Վարդանյան, ես բան չկա, չի դեսել իդ գերն էլի։ Դեմի քնի հարցնում։ Ես դες ոչ թե բազապես հույս եմ տալիս, այլ ուղղակի ասում եմ ճշմարտությունը։ Քուրը անպայման աշխատանք կգտնի։ Մի երկու ես կզանգես ու կտես։ Բայց սպես ինչ չկերնի, պարոն Վարդանյան։ Վերջացրու հարցնա, հա՞։ Քիչ հարցեր դու։ Ուղղակի դու ես ու դրամացու բացը, իմացած ստուգելու եմ։ 20 րոպե մեկ գալի զեկուցված որ դրամացու բացը։ Պարոն Վարդանյան, բայց դուք ինձ զեկուցելու բան է։ Զինվորը պետք է միշտ բարձր տրամադրություն ունենա։ Հասկացար, այ գզորացրվես, ինչքան ուզում ես հոտի, չնայած խորը չեմ տա։ Բայց ստեղ բանակում, զինվորը պետք է միշտ ուրախ լինի, հասկանում ես, ուրախություն դա դեղ է, հասկանում ես, այ դերս է ուրախը, մարմին տնա ուրախ, հասկացար, չէ, չկարողացա միշտ լավ բացատրել, մի խոսքով քեզ մարտական հանձնարարություն, գնում ես ու ուրախանում ես, հասկացար, ճիշտ այդպես, ներգնալու սկսի, գործ, գործ եղած ինչա որ, չկարողանանք դասավորենք, գրիզիս, չէ մի, շլակ բամ, դրա ժողովը գլխի է, որ գրիզիսը հարցել է, գործ, ենքան գործ կա, զորկը վերկացտուր, դար վազացրու, լողացրու, վեր կերակրի, ուրախացրու, սա գործ այլի, ա, Մարաջան, այլ, այլ ես եմ, ինչ կա, ոնց ես, ահա, Գյումրիում ոնց հայ եղ արակներ է, ստել, ստել, Մարաջան, Մարաջան, քեզ մի գործով եմ զանգել, եղբայր, կոմոտ, աշխատան, կա, Ակոփյան! Ակոփյան! Բողու գինած ես տեղ ինչ հասկաց է։ Հակոպյան!
ադամի վաչեմանի